Սամսոնիչ։ Սամսոնիչ։ Հա, Մոնե։ Սամսոնիչ, դուրս արի սենյակից։ Արփինեն պետքա փոխվի։ Հա, պետքա փոխվի։ Հա, խնդիր չկա։ Կարաս փոխվես, Արփինե ջան, ես քեզ չեմ նայում։ Սամսոնիչ, ասում եմ, դուրս արի սենյակից։ Հա, ճիշտ ես ասում։ Я одинокий бродяга в любви казармова։ Էս ինչ համով է։ Ախ, ախ, էս ինչ կոր բռնեց։ Վախ, էս ինչ կոր ա։ Այ։ Օ։ Ախ, ախ, էս ինչ լավ ա։ Ուֆ։ Ախ, այ, այ, մի քիչ վերև։ Շեֆ, էս ի՞նչ ես անում։ Մեջքս կոր էր գալի, դու էլ չկայր։ Ո՞ւր էիր։ Հա, զուգարան էի գնացել։ Բա նստի մի քիչ էլ ես քորեմ։ Օ, մի քիչ դեք։ Այ, ախ, էս ինչ լավ ա։ Լավ ա, շեֆ ջան։ Հա, շատ լավ ա։ Ախ, էս ինչ լավ ա։ Վայ, կներեք։ Չէ, չէ, համեցեք, համեցեք, եկեք նստեք։ Բարև ձեզ։ Սա փոսվարկային ծառայությունն է։ Հա, հա, առաջացեք, առաջացեք, նստեք։ Դու շարունակի։ Ես ուզում եմ վարկ վերցնել։ Իսկ ինչ նպատակով եք ուզում վերցնել։ Դե, ուզում եմ քիթս փոքրացնեմ, ուզում եմ ականջներս փոքրացնեմ, ուզում եմ պռոշներս մեծացնեմ, ուզում եմ դոշերս ու հետևս լցնեմ։ Լավ ա, լավ ա։ Հա, ես էլ եմ կարծում, որ լավ ա։ Չէ, ես էդ քեզ չեմ ասում, էդ Ձինուլին եմ ասում։ Իսկ ինչքան փող ա ձեզ պետք։ 6000 դոլար։ Լավ չի, լավ չի։ Շեֆ ջան, լավ չեմ քորում։ Աղջիկ, քո հետ չեմ, իրա հետ է, դու շարունակ։ Ինչը լավ չի։ Բայց այդ փողը մեծ փող ա, ո՞նց եք պատրաստվում հետ տաս։ Այդ վիրահատությունները որ անում եմ, դառնում եմ կուկլա, ու մի ամսից տես այդ փողը ոնց ա գալիս։ Ես քեզ հասկացա, այսինքն ոնց որ տունը ռեմոնտ ես անում, վարձով տալիս ես տուրիստներին, էլի։ Լավ, այդ կլասիչսկի օպերացիաներից հետո մի հատ կգաս տենանք, ինչ են արել։ Ախ, Ձինուլ, երիք ա, մի շարունակի։ Ավել լավ ա, փող տուր, մեկ էլ թղթերը պատրաստի։ Այ կատարյալ հանգիստը սենց պետք է լինի։ Դիվանին, հեռուստացույցի ու թռչունների ներդաշնակ ձայնի ներքո։ Այ։ Շավո, Շավո, պրոբլեմ կա։ Ինչ պրոբլեմ։ Չեմ կարում այդ 4000 դոլարը ճարեմ։ Բայց չուզեցի՞ր Սամսոնից այդ փողը։ Конечно, нет։ Սամսոնը ինձ այդքան փող չի տա։ Լանա, եթե 24 ժամում չեղավ այդ փողը, ուրեմն մոռաց այդ օպերացիայի մասին։ Շավո, բա ես ինչ անեմ։ Հո բանկ չեմ թալանելու։ Թալանի։ Ու ո՞ր բանկը թալանե։ Մարդուդ բանկը։ Ты что? Բա որ բռնվեմ։ Այ Լանա ջան, այսքան ժամանակ ո՞վ ա բանկ թալանելուց բռնվել։ Բոլորը։ Բա ճիշտ է։ Բայց բանկերում անվտանգություն կա։ Իսկ Սամսոնի մոտ մենակ մի հատ դինուլ է։ Էդ է 5 րոպե մեկ վազում ա զուգարան։ Խնդրեմ։ Нет, Շավո, я не смогу։ Ես չեմ կարա Սամսոնի հանդեպ նման բան անեմ։ Դե որ չես կարա, ուրեմն մոռաց այդ 2000 դոլարի մասին և ջահելանալու մասին։ Բա զենք որտեղ ես ճարեմ։ Ես կտամ, բայց պատրոն չեմ դնի մեջը, մոտս քիչ ա, հատ 250 դրամ ա։ Чего ты сдурел? Ինչ պատրոն, ես չեմ կրակելու, ես ուղղակի վախեցնելու եմ։ Հարց չկա։ Սենց բան մենակ երազում ես կարայ տենայ, որ Լանան թալանում ա Սամսոնին։ Բայց հələ մի վայրկյան, կարող ես իսկականից երազալ։ Սպասի մի հատ ճմկտեմ։ Ախ, ախ։ Չէ, հաստատ երազ չի։ Էս ինչ ուժեղ ճմկտեցի։